Երբ սկսվեց Արցախյան հերոսամարտի թիվս հազարավորների ռազմի դարձտա, բայց նաև դիտանկով Դանիլյան Դավիթը 91-ի թեժ մարտերն են եւ դեռ պարզ չէր հաղթանակը կլինի մերը թե ոչ, բայց հաղթանակի գիտակցումն ու ձգտումը յուրաքանչյուր հայի մեջ էր։ Դավիթն էլ բացառություն չէր։ Ռազմիդաշտը մոռացության էր տվել տունն ընտանիք, մինչդեռ այդ պահին իր օջախում մանկան ճիչ ու ծիծաղ էր, բայց ով իմանար, որ այդպես էլ հայր ու որդի չեն տեսնելու միմյանց։ Հայրենասերեր շատ Դե ես նրա մասին շատ եմ լսել, ես ինձ ապաստին ասել են, ես լսել եմ, շատ ուրախ եմ։ Համար լավ կներ, ես տեսնեի իմ օրս։ Դանիլյան Դավիթ Դավթի, այս երիտասարդը ճիշտ եւ ճիշտ մեր երկրի տարիքին է։ Զերկանքներ ու դժվարություններ տեսած, բայց հաղթանակած։ Մեր երկրի պես հասուն արդեն կայացած երիտասարդը քայլում է իր հոր ուղիով, բայց ում այդպես էլ չի տեսել։ Եթե բարձեմ ես, որ իմ հայրս իր այրունը թափել այս օղի վրա, որ ես ազատ ապրում այս երկրում։ Շշուկով ու հուզմունքով, բայց մեծ հպարտությամբ ասում է Դավիթն ու խոստանում. «Կլինի արժանի հետ նորդն իր հոր»։ Հայաստանը դու ես ծրագրի շրջանակներում Արցախյան հերոսամարտում զոհված քաջարի մարտիկների զավակները հյուրընկալվել էին Շիրակի մարզպետին։ Ձեր հայրերը անմահացել են։ Դուք իրենց չեք տեսել, բայց ես վստահ եմ, որ դուք 20 տարեկան եք դարել, ամեն օր ապրել եք իրենցով։ Այս երկիրը ձեզ է պատկանում։ Մեզանից կախված մի բան կա։ Ձեզ օժանդակել, աջակցել եւ դաստիարակություն բառը չի ուզում ասեմ, բայց ինչ որտեղ ճիշտ ուղու վրա կանգնեցնել։ Ուշադրությունից ոգևորված կորստի միևնույն ժամանակ մեծ հպարտության զգացումով լծված այս երիտասարդների միակ ու ամենամեծ ցանկությունն այն է, որ այլևս պատերազմներ չլինեն։ Ուզում եմ, որ միշտ դա իմ ցանկությունն է, միշտ խաղաղ լինի, թող երբեք, երբեք չլինի այն պատերազմները, որոնց պատճառով մեր հայրիկները չկան այսօր։ Հայաստանը մենք ենք, հաստատ համոզմամբ նրանք վերադարձան իրենց տները նոր օրվա, նոր սպասումներով։ Պրեսեմ, Գյումրի։